մեր ուր դանենք, ի՞նչ բաները։ Հա, վարչապետը կա պատասխանա։ Ուր տանենք էսի, որ երկիրը տանենք։ Մենք էս Հայաստանի հանրապետության քաղաքացի ենք, հարգատու ենք։ Մինակ ես շենքը նստելով չի։ Բոլոր մեր հարցի լուծումները, եթե չտվեցին, ժողովուրդը բազմիցը շատ են լինելու ու ամեն մեկս դառնալու ենք հանցագործներ, արդեն, մեր երեխեքին պահելու համար, դրան է ասում, բայց չի կարելի, չէ սեփական, ժողովրդի հետ նման կերպ վարվել։ Մենք ոչ պաշտոն ենք ուզում, ոչ քաղաքական հարցեր են մեր հարցերը, որ քաղաքական հարցերը, ոչ ատորը, ոչ կուսակցանիքյոր հարց կասել, մենք գյուղացի մարդ ենք, մեր մշակած, մենք մտերեն, ուրիշ բան մենք չենք ուզում։